Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV's Box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Չեր գնում, որ մեզ հարսանիք չհրավիրեցիք։ Կուտեինք։ Աբա ի՞նչ պետք անեինք։ Ուտելը որն անելի։ Սաղ սեղանը կսրբեինք։ Նամանավան դու, վերջի անգամ երբ ես նորմալ հաց կերել։ Դե չհաշված Անիտայի բերերիվները, որ մեկ-մեկ թաքուն խեղդում ես։ Աս այ գոքոր, մեզ այդքան մոտ մարդ ես։ Ձերքերդ կչորանային, որ երկու հոգանոց հրավիրատոմս էլ մեզ տայր։ Գայինք, քրոջը հարսանիքը տոն դարձնեինք։ Հիմա լավա, որ սկի մեջ նստած եք։ Ու լավ է արա, անհամ գյադեք են արա դրանք։ Մենքը, որ ամեն ստից առիթի, դրանց հրավիրում են գալիս են։ Ես նրանց հետո դրանց չեմ հրավիրելու մեր զիբիլը տանընթափեն, հերիք եղավ, բոլ եղավ։ Ինձ կյանքում դեռ սենց չէին արհամարել։ Ոնց չէին արհամարել, դու մոռացար որ են։ Բպրեջ ընկերուի տիրածնունդ ինչեր հրավիրել քեզ, գնացի մարդ ու բերանը տվի ջարդեցի։ Դե հետո պարզվավ է աղջիկը ամուսնացած չի։ Ոնց որ եկա։ Բա չգնամ սրանց կերած խմածները քթներից բերեմ։ Հա որ գնացիր քթներից բերիր քեզ ինչ, մեկը չես կարանալու ուտես։ Ունես դրանց վաղը մի հատ վատություն կանեմ։ Չեմ գնա պարի դպրոց, դու դասը պառավալ գնա։ Սլավիկ, եթե դու պարի չես գնում, այդ ժամանակ պրավալ չես տալիս։ Եթե գնում ես պարի, այդ ժամանակ ես պրավալ տալիս։ Հավո, ես էլ եմ հրաչին ասում, ընդհանրապես չգամ աշխատանքի, բայց թո փողս տա, չի համաձայնվում, արա, շատ անհամ լակոտ է, էլի։ Ես էլ ուզում էի 50,000 տայ կոշիկ առնեի հարսանիքի համար, լավ է չտվեցի։ Գժվել ես դու։ Իբր մեր ձեռը փող կան էլի։ Լավ, ամենակ շոր առա 80,000-ով։ Խորովածը շատ լավ բան է։ Ջան, դույ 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 դույ։ Այո, այո։ Ոայ։ Բարի գիշեր, բարեկամներ, ձեր ծավը տան եմ։ Ձեր ճամփին վարդ մանուշակ Նարգիզը կցանեմ։ Նարգիզը այդ քնը ասիլ մի ցանին է։ Նորմալ բաներ ցանեք ասա։ Տղեկ, բայց չեմ հավատում։ Ինչ չես հավատում, որ երկրորդ բաժակի չվատացար, ոնց որ միշտ վատանում ես։ Չեմ հավատում, որ Սոնան վերջապես ամուսնացավ։ Նենց ուզում ես ասես Սոնան այնքան վատներ, մի կերպ սաղցրինք Աշոտի վրա, հա՞։ Չէ, ախպեր, այդ պավ չեմ ասում։ Բա։ Ուղղակի չեմ հավատում, որ մենք էլ իրեքով չենք քնելու։ Հապից իսկականից ես էլ չեմ հավատում։ Մենակ դրա համար արժեր, որ Սոնան ամուսնանար։ Բա դու գիտես ինչի համար ուրիշը ամուսնացին, Գարիկ ջան։ Բայց ասեք, որ լավ հարսանիք էր, չէ՞, ստեղը տեղին անունչով կայֆը։ Մենակ ինձ սերիալը գյադեն չդզեցար, հետո վերելա։ Որ գյադեն։
Արեն ստամադեն էլի արա հազար ասինք աղբեր, նորմալ ուրախ զվարդ վարի ես հարսանիք ես իկո կրիմինալ սերիալը չի արա։ Նենց ասեց դիմավոր եք հարս ու պեսին ինձ տված եսա կալաշը հանելու է գյուլի ես մեզ ես շակալներիս։ Վայ, ոնց էիք ես կարոտել իմ հանգիստ և անհանգիստ գիշերների հանգրվան։ Այս բարձս գիտես ոնց էիք կարոտել, ոնց որ զինվոր է ընկերում։ Բայց ես գիտեի, որ դու ինձ կսպասես կյանքս։ Բա ես ոնց եմ կարոտել։ Ես ավելի շատ էի ուրախացել, որ Սոնան ամուսնացել է, քան թե Սոնան։ Այսօր ով խմելուց առաջ երջանկություն էր մաղթում, այս թվում է ինձ է մաղթում։ Իսկականից երջանկությունը քնել քո սեփական մահճակալի վրա, որ գլխի տակ քո սեփական բարձն է, այլ ոչ գոքորի ոտերը։ Ահա հոտ չի գալ։ Գարաժքից մեր մոտ դժբախտ երջանկությունը։ Չէ, հասկացա, արա։ Ես կարող եք, էլ եք ասեք արդեն իրարից հոգնել ենք, բաժանվում ենք, որ գանք ձեր անուշ քոնը հարամենք։ Գոգոր, կարող են ներս հրավիրես, վերջը պեսետ եմ։ Իսկ կարող են ներս չհրավիրեմ, վերջը ջանդամը թե պեսես չես։ Գոգոր, մենք մնացել ենք դրսում։ Բա լավ է, ինչ վատ է, գնացեք զբոսնեք, ռոմանտիկա։ Ես դեռ ցուրտ ռոմանտիկա չեմ սիրում։ Գոգոր, լավ էլի թող ներս գանք։ Սոնա ջան, հիմա որ ես քեզ ներս թողնեմ, չեն ասելու տարած հետ բերած է։ Արա Տոսկի տարած էլ չի, միանգամից հետ բերած է։ Գոգոր ջան, դապ լսի էլի։ Այն մեր գյուղի բարեկամները որ կային, որ եկել էին հարսանիքին։ Հիմա մեր տունն են մնում, մեր տանը մնալու տեղ չկա, հիմա ես գիշերվա կեսին ուր գնանք։ Գնացեք իրանց գյուղ։ Ուֆարի է։ Բան ասեց քուրս, կարող է հիմիկվանից ուզում ես չհնազանդվես։ Այդ Սոնա պետք է հնազանդլնի, իսկ ես եկեղեցում ասել եմ, որ… Տերեմ… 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 Ահա, դե ոնց որ ասել ես, տենց էլ գնա տեր կանգ։ Գնում եմ։ Մենակ չասես ուզում էին մնա այստեղ։ Չկա տենց բանարա, ուրեմն մենք այսօրվան այդքան սպասենք, որ դրանց էլի ներս թողնեմ։ Գնացեք հանգիստ քնեք։ Հանգիստ, հանգիստ, Սոնային ճամփել եմ գնացելա, հիմա մենք ստեղ հանգիստ կարանք լենու բոլ քնենք։ Ուր գնաց։ Գնաց ավտոյիս մեջ քնի։ Հա, տենց ես կնգացրել, հա, դե բարի էլ է, հարի էլ է, հարի էլ է, հարի ստեղ է, նարա, գիրջ ես դու արա, աշոտիկ արա, արես կը ամուսնական առաջին գիշերը քրոջը ճանապարում ես, դու գալիս ես մեր տուն արա։ Չէ, Գոգոր, հանգստացի, Գոգոր, Գոգոր, ես տենց արեցի, որ դու ինձ ներս թողես, հետո որ սաղդ քնեք, Սոնային ներս բերեմ։ Հա, լավ։ Լավ, հա, այ, այ, բան, այ, հարգեցի, հա, լավ աֆերիստություն ես մտածել։ Աշոտ, նայ, մենակ ես գիշեր, ուշադիր, ընդգծում եմ, մենակ ես գիշեր, հասկացար։ Օքեյ, օքեյ, դավայ, լսի մեկ էլ, հա, գիշերը ոչ մի ծպտում։ Հասկացար, դավայ։ Արա, լավ, արա, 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 տղեք։ Տղեր։ Տղեր։ Լավ պատյոմը լը։ Վեր կացեք։ Գոքոր լավ էլի։ Ասա թող գնան ուրիշ տեղ քնեն էլի, ախ պուրպես։
Ուր արա, քուրս արա, այս քշերվա մթին ծրտին ուր գնա քնի կուճկա։ Բայց այդ որ կուճկա դու պատկերացնում ես այդ հարսի շորից ինչ կմնա, ո՞նց ենք տանելու հետ հանձնենք։ Գիտես ինչ կան փող կուզեն։ Հենեք, արա լավ էլի, արա էլի դիվան, էլի իրեք հոգով պարկելու ենք այդ նույն դիվանին, գիշերն է ոտս կծես քնից հանես։ Ոչինչ չէ, որ ոտերների տակ ամեն չեմ դնում կոտրեք։ Ուղղակի որ կոտրեք, վաղը մեզնից մեկը բռի մեջ պետք է ճաշը լցնի ուտի։ Չէ, չէ, այդ ամեն չի, ամեն պետք չի։ Այ, բայց որ մյդ պոպոկ մեղր տայրուտեի, շատ լավ կլներ։ Առաջ եմ։ Արա լավ էլի, արա, արա յախ քարա մարդը ցենց քեֆանի ուրախանա վերջում ցես մանթո գցեն արա։ Պիտի չուրախանայիր։ Իմ էշխելք ասա։ Հալավ գոքոր էս մի գիշերնա դիմացի։ Վաղը կգնան հագիս կքնենք։ Արա, բայց մենք ինչքան ենք սպասես մի գիշերվան։ Հա դե գոքոր դե դու էլ թող գնամ այնտեղ քնեմ, դուք էլ ցեղ հագիս կքնեք էլի։ Գնա քնի։ Լուրջ։ Հա, բա գնա հագիս քնենք ախպեր։ Գնում եմ։ Գնա։ Գնացի։ Ուր։ Սոնայի մոտ։ Սոնայի մոտը ընդեղը չի, ընդեղը խոհանոցն է, գնա խոհանոցի սեղանին քնի։ Գոքոր, սենց չի լինի։ Լսի ինչ եմ ասում, Փեսը, երբ որ կգնաք ձեր տուն, այդ ժամանակ ոնց որ կարքնա, իրար կողք կպարկեք, կքնեք։ Ահա դե լավ է։ Նայ որ մի հատ էլ ինքնա դժգոհում արա։ Ոհ, Անիտան հարսանեկից նկար է գցել։ Ոխ, ոնց եմ կարոտում քեզ գիժս։ Արդեն տես շոտկի իրար սիրում եք, հա։ Հա, ինչի։ Վեճ ուղակի։ Հրաճ, կարող էլի միտքը ծուրը։ Չէ, չէ, ես զինայս եմ սիրում։ Անիտան այսօր որ հարսին տեսավ, մի պա ինքն իրան էլ պատկերացրեց հարսի շորով։ Արա դե ինչ գիտես որ պատկերացրեց է։ Որովհետև որ պատկերացնում էր, բարձր էր պատկերացնում, ես էլ լսեցի։ Դուք արդեն հարսանիքի մասին եք մտածում։ Մտածելը ո՞րն է, որ այսօր արդեն Անիտան հյուրերի ցուցակներ կազմում։ Հրաճ։ Ջոնա, ասա որ զանգիս էր սպասում։ Զինս, կյանք, մի հատ քեզ չրփի արթնացի, շատ կարևոր բան ունեմ ասելու։ Ահ։ Ես իրոք չրփեցիր։ Բայց ցավոտ։ Հա, բայց ես կատակ եի անում, Զինը։ Լավ, Զին, արի ամուսնանանք, էլի ինչ կլինի։ Զին։ Հրաճ, բայց դու հարսանիքին չխմեցիր, չէ։ Չես լրի ստապեմ։ Հրաճ, եթե ուզում ես ամուսնանալ սուտները համար, որ հարսանիքի խորոված ուտես, տենց էլ ասա, բարի գիշեր։ Աշոտ։ Ստեղ ես արա, անցար քնելու, էլ չտենամ զուգարան գնաս։ Որ զուգարան ուզեմ ուր գնամ։ Ձեր տուն։ Thank you.
չես ընշեղը ողբեր, սենց լարված հնարավոր չի գնել։ Գոքոր, եկեք ես մի բաժակով էլ խմենք մեր այս կոկոն վարդերի կենացը, մաղթենք, որ երջանիկ լինեն առողջ, մի բարձի ծերանան, ոչ թե պեսեն գա աներձակի բարձին ծերանան։ Գոքոր, ինչ ես անում։ Որ ասեմ, կապում եմ, որ քրոջիցս չփախնես կհավատաս։ Գոքոր, քանդի գոքոր գիժ ես։ Գոքոր, գոքոր քանդի գոքոր։ Գոքոր քանդի ասում եմ։ Ինչ է լրի։ Գոքոր, գոքոր քանդի զուգարան եմ ուզում գոքոր։ Շշ։ Տակը տարա։ Մեկը առավոտ ոչ մեկ չի ջոգելու, թե այսքան ծսով արա։ Գոքոր, հեսա իսկականից տակս եմ անելու։ Հնը փորձի մի հատ։ Հա, ինձ որ ասում են, սամուսնանալը կյանքըդ լրի փոխում է, չի հավատում, գիտես։ Մարդիկ մի բան գիտեին, որ ասում էին։ Դու հլը մի հատ փորձի, հլը մի հատ տակը տարա, այդ ժամանակ կտեսնես կյանքը ոնց է փոխվում։ Դեմքդ կդառնա անճանաչելի։ Պետքա գայիր, իրականում այնքան լավ անցավ Սոնայի հարսանիքը, նենց սիրուն հարսեր։ Չնայած սիրուն հարսիկ չեն տեսել, իմ հարսանիքը կտեսնեն։ Ես հատուկ չեմ եկել, որ հրաչը ուզածի պես ուրիշ աղջիկների հետ շփվի։ Բայց շփվելա։ Շփվելա, բայց ուզածի պես չէ։ Դե երևի մի այսքան սիրում է ինձ։ Դա չէ, հա, ես էի այնտեղ, ինձնից էր քաշվում։ Բարսա։ Բարև ձեզ։ Սպասի ասեմ, Դինա, խնդրում եմ, կամուսնանաս իմ հետ։ Ես իր չէ ասելու։ Դինա, ոչ թե խնդրում եմ, արի ամուսնանանք, այլ մենք պիտի ամուսնանանք։ Տեքստը փոխել ես, հա, ոնց որ։ Հրաչ, ի՞նչ է նշանակում պիտի ամուսնանանք։ Հա, Դինա, որովհետև իմ սերը արդեն հասունացել է, հասկանում ես, այն կարգի է հասունացել, որ ես ամառ տանելու եմ բանակ։ Սերդ հասունացել է, բայց դու խակ ես մնացել, Հրաչ։ Արյուշ, այստեղ շատ նեղ անձնական հարցակննարկում, խնդրում եմ մեզ մենակ թող։ Արյուշ, չգնաս։ Ոնց ասես կյանքս։ Հրաչ, մի բան ասեմ քեզ։ Եթե դա ինձ կապրեցնի, ասա։ Ապրեցնի։ Կրինի տենց չխոսես, ներվայնանում եմ։ Լավ, ասա նույնիսկ եթե դա ինձ կսպանի։ Զզվում եմ քեզանից։ Բայ, ձին տենց ման չանես, ես չեմ դիմանա։ Հրաչ, մինչև դու չէ հասունանաս, մինչև ես քո համար չլինեմ միակը, ինձ այլևս ամուսնության առաջարկ, առավել ևս պարտադրանք չանես։ Բայց արդեն միակն էր, Ձինը։ Ահա որ դարել ես տղեն։ Ոնց որ ինտերնետի գովազդներից լինի, որ ուզում ես փակես, բայց չի փակվում։ Ստիպված պետք է մինչև վերջ լսել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարող ենք խոսել։ Լուրջ, Անիտան արդեն ամուսնանում է։ Ես ի՞նչ կապ ունեմ Անիտայի ամուսնանալու հետ։ Հա, չէ, դու ուղղակի որ տենց վախենալու եկաք, մտածեցի ասելու եք Անիտան է դարձել Պարի դպրոցի 100% բաժնետերը։ Դուք կտակի վերաբերյալ ինչ որ բան գիտեք։ Դե որ մեզանից ով շուտ ամուսնանա, Պարի դպրոցը 100% ով անցնելու է իրան, դրա հետ եք։ Հա, ես դրա մասին ուզում եի ձեր հետ խոսել, բայց ոնց հասկանում, արդեն ամեն ինչ գիտեք։ Կարող ա ծանոթ աղջիկ ունենաք։ Դե որ կուզենա ամուսնանա, էլի։ Իսկ մռութ մորքուր։ Բարև գար։ Բարև Վան ջան։ Արի, ես պատրաստ չես։ Ինչին։
Դեկել եմ, որ քեզ տանեմ բարի։ Ինձ թվաց ամուսնության համար ես ասում, պատրաստ չես։ Ամուսնանալը պահովենք, խոսենք, բայց բարի դպրոցում։ Ան, մի տեսակ հավատս չի գալիս, որ ինձ սիրում ես։ Որ սենց հեշտ ներեցիր։ Ինձ թվում է էլի տանելու ես ինձ ինչ-որ տեղ ու գլուխս ուտես։ Բարի, սենք ու ասես նորից կկռվենք։ Չէ, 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 Ան։ Ես վերջինն եմ։ Մենք էլ չենք կռվելու։ Ան, սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ, Գոր։ Խեղդվում եմ։ Բայց ես ոնց էի խեղդվում, Ան։ Օդս չէր հերիքում։ Իմ օդը չի հերիքում։ Բայց ինչ չի հերիքում։ Հիմա արդեն իրար հետ ենք, Ան։ Գոր, խեղդում ես։ Ան, կներես։ Ինձ մնա, հենց հիմա էլ կուզենամ ամուսնանանք։ Բայց հիմա հնարավոր չի, պատրաստվելա պետք, չէ։ Ես պատրաստ եմ, ինձ մենակ մնում եմ էտ, մետ կոստ առնեմ։ Այ դմբո։ Կայում, ջինջ մրքողիներ արտադրված միայն մրքերից։ Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում։ Arm TV's Box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Silvia, gaz. Silvi, քեզ մի հատ բան եմ ասում, հանկարծ չասես չէ։ Հիշում ես չէ, սպարի դպրոցի տերը ես եմ, ու կարամ քեզ հանեմ, եթե ուզենամ։ Հրաչ, լավ էլի, ինձ մի վախացրու։ Տես, ես քեզ չեմ վախացնում։ Հիմա նաև ոնց ենք անում։ Ամենահուշը մի շաբաթից ես ու դու ձեռք-ձեռք բռնած ուրախ դեմքերով գնում ու ամուսնանում ենք։ Ասա, որ ես հենց այն էլ ինչին դու սպասում էիր։ Հրաչ։ Ջոն։ Ես հասկանում եմ, որ դու ես սպարի դպրոցի տերն ես, ու քեզ նման բան ասել չի կարելի, բայց ոչ չասեմ։ Կտցրել ա քեզ։ Լավ, էլի սիրով խնդրում եմ, չմերժես ինձ, այդ ինձ օդը ջրի պես պետք ա։ Սիրով խնդրում եմ, օգնի էլի ինձ, ինձ մի բուր ջուր տուր։ Քեզ օգնեմ քո հետ ամուսնանալ, Հրաչ։ Հա մի քիչ անհեթեթ ա հնչում, բայց հա, Սիլվի, մարդիկ իրաց ընկերոջը օգնելու համար պատրաստ են ինքնազոհության, իսկ հիմա մի հատ ամուսնանալի ինչ է։ Դու այդ քնուտ երբ սկսեց։ Ինչը, քեզ սիրել է։ Չէ, նոպաներդ։ Ի՞նչ նոպա։ Սիլվի, Սիլվի, ոչ մի, ոչ մի նոպա չկա, ես առողջ մարդ եմ, նայ, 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 տեսա, տես, ես լրիվ առողջ նորմալ մարդ եմ, ի՞նչ նոպա։ Հրաչ, խնդրում եմ, ինձ մոտիկ չգաս, հանկարծ մոտիկ չգաս։ Ես տենց էլ գիտեմ, որ ես աղջիկին սխալը հասկանալու։ Արի չեմ հասկանում, ես պարի դպրոցում մի հատ տանը մնացած աղջիկ չկա։ Just to be near you, baby. Heart open, testify.
tell me that I'm not crazy. I'm not asking for love, just that you're honest with me. Mom, ինչ ես վերցրու? Մնացածին էլ էլի sense կամաց կբերենք քաղաքին. Ապեր դեսես չի լինի։ Շատ կամաց կամաց եք փակում։ Դու ինձ լավ գիտես, Աղբեր ջան, ես չեմ գնա քաղմաս բողոք եմ։ Բայց որ գնայի ասեի, դե դուք ո՞նց եք ինձ քնաբեր տվել ու մեռելի տեղ դրել եք սեղանին, դու գիտես չէ՞ ձեր այդ ինչ կանեն։ Ապենես չի այդ միլիոնը ջեբս դրածը չեմ տալիս։ Ոչ էլ բաբոյի մոտ այդքան փող կա։ Հասկանում եմ։ Բայց դու ինձ ճիշտ հասկացել ես, ես էլ եմ կրկնում, ես այդ տղան չեմ, որ գնամ քաղմաս բողոք եմ։ Բայց իմ ամենօրյա ճամփեն այդ քաղմասի դեմով է։ Գնում գալիս եմ, բան, հիմա կարող է միլիցա մի հատ տենա ասի, ես խես տխուր, ես էլ անկեղծ տղա պատասխանեմ։ Ապե դու այսքան օրը քաղմասի մոտով մի անցի, մենք կարագացնենք այդ փողը շուտ կփակենք։ Նայ աղբեր ջան, որ պետ լինի էլի մեռնեմ, ասեք մեռնեմ։ Մեռնեմ սրտիդ։ Տեսար ոնց են մարդիկ փող աշխատում։ Ոչ թե քո նման սաղորը բանվորություն։ Օրը քնած, ավելի ճիշտ օրը մեռած մի միլիոնանոց տղա եմ։ Հելը մի ռուբերը, այդ որ ես մեռած էի, դու վրես լացել ես։ Հա, լացել եմ։ Հա, լավ, որ դու մեռնես, ես է կլացեմ, քվիտ կլնենք։ Հաջան։ Հաջանը զարմար, կաղամ եմ այդ գլուխը ճարթեմ։ Ինչի՞։ Բայց ի՞նչ ձև ես իմ վրա նայում։ Արյուշ, լսի կյանքս, արի ամուսնանանք։ Լսի, այդ Սոնայից հարսանիքին ինչ ես խմել, որ վերջնականապես ուղեղը ցնդվել ա։ Չի գիտեմ Արյուշ, լրիվ խելքս թրծրել եմ, դիմա կասես ընդհանրապես ես ո՞վ ա։ Համ գիտի, որ ես իր անկերոջ ընկերուհին եմ, համ ինձ սենց բան ասում։ Ես եթե լուրջ վերաբերվեի քո ասացներին, արդեն մեջքը ջարդել էի, հասկացար։ Ես գիտեի, որ դու անհույս ես, ուղղակի հուսահատ մարդը փրփուրներից էլ է կախվում։ Բայց Արյուշ, լուրջ եմ ասում, էլի կարող ա։ Ձերքդ կտաս։ Դու դա արի, ասեմ։ Բորնա։ Հիստերիկ։ Հրաշ ջան, դուրս կգաս մաքրեմ։ Հա։ Սվետատոտա։ Հա ջան։ Ավելի ճիշտ Սվետ ջան, կամոստանաս իմ հետ։ Հիմա լրջ ես ասում։ Ես ամենայն լրջությամբ եմ ասում։ Ես հիքա կնիկ եմ այ Հրաշ ջանը, չես ուզում ինձ հետ ամուսնանալ։ Հիմա որ ասեմ, գժվում եմ ձեր համար, կհավատաք։ Չէ, բայց ինձ կուզենայի որ հավատայի։ Մի խոսքով շատ պետք է էլի, խնդրում եմ ամուսնացեք իմ հետ։ Բայց կարող ա ամուսնանանք, հետո փոշմանես։ Դե որ փոշմանեմ էլ առանձնապես բան չեք կորցնի։ Դե որ տենցա համաձայն եմ, ինչի՞ չէ որ։ Լուրջ։ Լրիվ ամուսնան մոլ եմ դարձել։ Հրաշ ջան, պետք ա սենյակը մաքրեմ։ Չէ, չեմ, մո, մոտիկ չգաս, մո, գնար ստեղի։
շատը չի։ Ուղղակի ես խամյակներից շատ եմ վախենում։ Ընկերուհիս է նվիրել։ Հալա մի րոպե։ Դու ինչ ես ստեղ։ Չլինի մարդդ քեզ տնից անելը։ Չէ, ուղղակի հարսանեկից հետո Աշոտեն տանը շատ մարդ կար։ Եկանք ստեղ մնանք։ Հարսանիքի, հա? Շնորհավորում եմ, երջանիկ լինեք։ Մերսի։ Լավ անցավ հարսանիքը։ Հա, շատ։ Հնարավոր չի։ Հնարավոր չի պատկերացնել, որ դու էլ ստեղ չես ապրելու։ Դե մենք շուշուտ կգանք ստեղ։ Հասնում եմ։ Կոկ ջան, ես քեզ նույն բանը չեմ կարա ասեմ, հաջող։ Բայց ես արդեն ամուսնացել եմ, չէ՞ քրոջդ հետ։ Ինչի համար ես բեսանդ փոշմանել եմ։ Բարի հյուրերը կգնան կտանեմ մեր տուն էլի։ Արա, տուն վարձեիր։ Մի օրվա համար։ Հա։ Աշոտ մի հատ ես դուրս ծծել, այ այսպես կտամ բերնի տարա։ Գոքոր, ես մի օր եմ մնամ գնամ էլի։ Արա, ես չեմ ուզում էլի չորսով քնենք, ինձ չի տզում, որ զարխում եմ, տենում եմ ոտս դեմքի տա։ Հա, ես էլ ձեր հետ չեմ քնի, ես Սոնայի կողքի մահճակալին կքնեմ։ Կներեք, բայց մեր մոդելում ազատ սենյակներ չկա։ Սլավեք ջան, կներեք էլի, որ ես ժամին անհանգստացնում եմ։ Էլի, հլա արի տես ով այդ եմ ես անհանգստացնում։ Եկելա ներողություն խնդրում։ Հազար անգամ ներողություն եմ խնդրում, ուղղակի այնպես ստացվեց, որ… Լավ էլ մի լացի, հա, իրանք չհրավիրեցին, բայց դու կարայ, չէ զանգեր մի բերանասեր, աղբեր ջան, ընկեր ջան, հրավիրում եմ իմ հարսանիքին, է… Ա, դուք այդ բանով եք ասում, հա… Հա, հազար ամոթ ինձ։ Ուղղակի մի հատ բան խնդրեմ, էլի, գոքորեն զանգը ինչքան տալիս եմ, չեն բացում, երևի քնած են, էլի, կլինի մի հատ… Հա, բայց ես հետ քացով խփեմ, բացվի մոտի ներս։ Չէ, նորմալ է։ Մի հատ բան խնդրեմ, էլի, ես գիտեմ, որ ձեր բալկոնով կարամ անցնեմ իրանց բալկոն, որ շատ խնդրեմ, կլինի անցնեմ։ Կլինի, ոնց չլինի, ու մենք ձեր նման կռիչ չենք, որ չհրավիրենք։ Մերսի։ Արի, արի, արա, չեմ ուզում մեղրամիսը շաքարով կդրեմ, անցնում ես։ Մերսի, մերսի։ Այկես բաղ։ Աշոտ, ես ոնց ներս մտար։ Սիրող մարդու համար արգելք չկա։ Եհ, լավ, լավ, հանգստացի, հագնվում եմ, գիժա, ստասի մի գորը։ Աշոտնա, աշոտնա հաստատ։ Ուր է էլի։ Հենա, հենա անդեղա բրնի այդ խամյակին։ Գոքոր ջան։
Բասում ես խամյակ, Սոնա, սա խուճուճ մազերով ծովա խոզու կա! Կոքոր, ես ես ամեն ինչ կբացատեմ, ես ենչ ինչ դու մտացում ես. Կոքոր, ես ենչ ինչ դու մտացում ես, ես ես ամեն ինչ կբացատեմ, Կոքոր, Կոքոր, լուրջ ես ենչ ինչ մտացում ես. Մաման, բան էր տվե, որ փոխանցի Սոնայի պրոստը. Ինչ էր ուղարկել, որ փոխանցիր, արա, պաչիկ! Կոքոր, Կոքոր, Կոքոր! Կոքոր, խնդրում եմ, ազատ ելի իսկականի ձուքորան եմ ուզում. Արա դե լավ էլի, արա դենց դու պետք է լիներ իմ պեսեն, արա, ես ինչ վատ դասավորվեց իմ կյանքը. Քո կյանքը վատ չի դասավորվել, իսկ իմ կյանքը ահավոր է. Դու պիտի տենաս մարդիկ իրանց պեսակին ոնց են նայում, իսկ դու բերել ես կապել ես տեղ. Կոքոր, գոնե արձակի գնամ զուքարան, հետ կգամ ինչքան կուզես կկապես. Չեղավ սենց ախպեր, անընդհատ վեր եմ կենում ինձ, քնարամ եմ անում, արա ես ու մազոխիս չեմ անընդհատ. Արդե քնի, քնի, նա ինչ եմ ասում, քնի? Արա մտ հարավարի շանետ կիշտ ես այգում կա, գործերը կարը։ Վրզելիք քնես։ Ապեր, ապեր լավ էլի ես մի անգամ արձակի ու վերջ, Գոքոր, խնդրում եմ։ Տակը տարա, այկա։ Ես ասված չիր, իմ էլի քնից հելն եմ, քնահարամը լնեմ, հա։ Ուրա, կեզ դանակ, կեզ բերան, ինքդ կեզ արցիկի, բատ կերած չա Ֆորդ Բոյարտը, ժամանակը գնաց։ Ավայ, դեր ժամանակ ունենք, դա։ Շնթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից բոքս ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։